Ողջույն Factor TV-ի հյուրաքաղաքագետ Էդգար Վարդանյան, այբար ձեզ, պան Վարդանյան, այն որ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարը ասում է, որ Հայաստան-Ադրբեջան 7 շրջանները օկուպացիայի տակ էր, ըստ այդ ՀԱՊԿ-ն չի աջակցում Հայաստանի կամ ավելի ճիշտ ասում է գնահատական չի տալիս Ադրբեջանի ագրեսիային, դա ինչ, այսպես ասենք, նշանակություն ունի կամ տրամաբանություն ունի քաղաքական իմաստով, որովհետև ՀԱՊԿ-ի կառավարության մեջ նշված չի, որ պետք է Հայաստանը օրինակ օկուպացիայի չենթարկի այլ պետության տարածք, որպեսզի նրան աջակցեն։ Այնտեղ շատ կոնկրետ գրված է հարցակումը Դաշինքի անդամ որևէ երկրի նկատմամբ, հարցակումը Դաշինքի վրա, հա, այսինքն շատ կոնկրետ է այնտեղ գրած, ինչպես հասկանալ այս մեկնաբանությունը։ Այս հարցի վերաբերյալ, եթե հիշում եք, մենք տարբեր այսպես ասպեկտները վերհանել ենք եւ խոսել ենք մինչեւ այս հայտարարության, մինչեւ այս հայտարարությունը, եւ հիմա օրինակ Լավրովի հայտարարությունը ըստ էության ամրապնդում է այն թեզը, որ Ռուսաստանը չի գործում կանոնադրությունների համաձայն, միջազգային իրավունքի սկզբունքների համաձայն, Ռուսաստանը բացառապես գործում է, այսպես ասենք, կուլիսային, չգրված խաղի կանոնների շրջանակներում, եթե կուզեք ռուսերեն, այսպես ասում են, քրեական աշխարհում, հա, ենթամշակույթում պապանյացիա, եւ այս դեպքում, այսինքն նրանք դնում են մի կողմ այդ ուստավ կոչվածը բնականաբար, եւ ասում են, որ գիտեք ինչ, Ադրբեջանը մերն է, մեր հարազատ պետությունն է, Ալիևը մեր օնքականն է, դուք ինչ որ բան ոնց որ թե լավ չեք մեկնաբանում, հա, կամ լավ չեք միգուցե ընկալում, կամ ինչ որ այլ նպատակներ ունեք, դուք հասկանում եք, որ մենք այսօր արևմուտքի հետ ենք հակամարտության, մեր ճշտամին արևմուտքն է, ոչ Ալիևը։ Ալիևը այս պայծառությամբ, հա, ինքը մի քիչ չարաճճի է ըստ իրենց, բայց ինքը այնուամենայնիվ մեր օնքական է, ինքը առնվազն մենք հիմա քայլեր ենք անում, որպեսզի ամբողջապես մեր օնքական լինի, եւ որպեսզի հանկարծ ինքը չթեքի իր ուղղվածությունը եւ գնա լրիվ ուրիշտեղ։ Մենք Թուրքիայի հետ աշխատում ենք, որպեսզի կարողանանք հենց արևմուտքի ներսում ճեղքում առաջացնել, որ Թուրքիան առանց այդ էլ արևմտյան տարբեր պետությունների հետ լուրջ խնդիրներ ունի, եւ մենք ուզում ենք խորացնել այդ խնդիրները, մենք ուզում ենք նրան ավելի, այսպես, սերտ դաշնակից դարձնենք, եւ այլն եւ այլն, եւ վերջի վերջո, մի խոսքով, այս տարածաշրջանում շատ կարեւոր է, որ մենք խորացնենք մեր ներկայությունը, կարողանանք այնպես անել, որպեսզի արևմուտքի դիրքերը թուլանա, եւ հետագայում էլ ընդհանրապես հնարավորություն չունենա արևմուտքը լուրջ դերակատարություն այստեղ ունենա, եւ դրա համար մեզ պետք է բնականաբար Ադրբեջանը, մեզ պետք է Ադրբեջանի հետ շատ լավ հիանալի հարաբերություններ, իհարկե դա չի նշանակում, որ մեզ Հայաստանը պետք չէ ըստ Լավրովի, ըստ Կրեմլի գաղափարախոսության, եթե կուզեք, հա, բայց ներողություն, մենք չենք կարող Հայաստանին աջակցություն տրամադրենք, մենք չենք կարող, այսպես ասենք, Հայաստանի ակնկալիքները բավարարել, որովհետև դա կլինի ի հաշիվ Ադրբեջանի։ Բայց կներեք, մեր աշխարհագրությունը այնպեսին է, որ մեր ճշտամին ոչ թե, ասենք, Շվեդիան է կամ Ամերիկան, հա, որ Ռուսաստանի աջակցությունը ակնկալեք, այն Ադրբեջանը, այսինքն Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը ներկա ձևավորվել է Ադրբեջանի սպառնալիքները չզոհացնելու վրա, եւ մեզ հավատացրել են նաեւ հայ-ռուսական պայմանագիր եւ այլն ռազմաբազա, որ հենց միտված է լինելու Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող սպառնալիքը, մեծ սպառնալիքը, ըndվում նաեւ հենց Թուրքիայից եկող մեծ սպառնալիքը, եթե Ռուսաստանը հրաժարվում է կատարել իր այդ պարտավորությունները Հայաստանի նկատմամբ ավտանգան, իսկ դա արդեն փաստ է, երևի այդտեղ չմտնենք էլ, հա, ապացուցված փաստ է, նշանակում է ինչ, Հայաստանը պետք է կոտորվի եւ այսպես բաց ձեռքերով ասի, եկեք ինձ կոտորեք, դե ձեր մարդը ին վրա հարցակվել է, դուք էլ որևէ կերպ չեք աջակցում ինձ
Եվ բնական չէ, ԵՄ դիտորդների գալ։ Ուզի ես ուզում սա, այսպես ասենք, զուտ տրամաբանության մեկնաբանել, նաև ռուսական այս ամեն ինչը ձեր կարծիքով անալիզ չեն անում այնտեղ։ Իհարկե անալիզ անում են, բայց գործում են այնպես, որ որքան որ ցանկանում են եւ որքան որ կարողանում են նաեւ։ Եվ կարող է շատ բան ցանկանան, բայց չստացվի, չէ՞ շատ բան։ Նույնիսկ ամենա, չգիտեմ, բոլոր առումներով գեր հզոր պետությունը, այսօրվա դրությամբ դա Միացյալ Նահանգներն են, այնպես չի, չէ՞, որ ինչ ուզում այն էլ անում է, ամեն ինչ կարողանում է անել եւ այլն, հա, օրինակ Աֆղանստանի քեյսը լավ օրինակ է։ Հիմա Ռուսաստանը այստեղ իհարկե չի, իմ կարծիքով նա չի ցանկանա, որ այսպես ասենք, հա, Հայաստանը նոր հակամարտության մեջ մտնի, ինչ որ Ադրբեջանի հետ լինի լայնածավալ պատերազմ եւ այլն եւ այլն, որովհետեւ դա այնպիսի նպաների արդյունքների կարող է հասնել, որ անվերահասկելի իրավիճակ կարող է լինել, ան կանխատեսելի իրավիճակ կարող է լինել հենց նույն Ռուսաստանի համար եւ ինչու ինքը ռիսկի գնա, հա, բայց մյուս կողմից էլ կարծես թե նրան ձեռնտու չէ, որ ամբողջությամբ բոլոր հարցերը լուծվեն, հա, որովհետեւ այս դեպքում էլ հարց է ցակելու, բալավ, բա ձեր առաքելությունը այստեղ որն է, չէ՞ լինել։ Ինչու եք դուք այստեղ, իմաստը որն է ձեր ռազմական ներկայության, տարատեսակ ներկայության եւ կոնֆլիկտի, կարծես այդպես մենեջմենտի առաքելությունն է փորձում ստանձնել ամբողջությամբ Ռուսաստանը այսօր, եւ նա ասում է հետեւյալը. գիտեք, ես այնպես չի, որ թույլ կտամ, կամ ընդհանրապես մի էլ մտածեք, որ Ադրբեջանը ուզում է ձեզ ոչնչացնել, բայց կան այսպիսի խնդիրներ, այդ խնդիրների վերաբերյալ կարող են լինել լարումներ, եւ եթե դուք չեք ամբողջությամբ իմ աշխարհանկալումը ընդունում, եթե դուք չեք հրաժարվում ձեր այդ կարմիր գծերից, դուք խնդիրներ կունենաք եւ ես ձեզ որևէ կերպ չեմ կարող աջակցել։ Փոխեք ձեր մտածումը, այսինքն զիջումներ արեք, օրինակ միջանց վերածեք ձեր կարմիր գծերը, այո, գնացեք ավելի շատ ինձ հետ ինտեգրման, այդ եվրասիական գաղափարախոսության տիրույթում գործեք, և քիչ խնդիրներ կունենաք առնվազն։ Այսինքն Ռուսաստանը անվտանգության փոխարեն դնում է անվտանգության հարց Հայաստանի, անկախության հարց, անվտանգություն, անվտանգություն, անկախություն։ Առնվազն ավելի մեծ կախում Ռուսաստանից, առնվազն, և նաև, այսպես ասենք, հա, սա նշանակում է, որ ժողովրդավարական փոփոխությունների ապագան այս պարագայում բնականաբար շատ մշուշոտ է լինելու։ Հասկանալի է, որ Ռուսաստանը ըստ էության նպաստելու է, որպեսզի իր նման, իր երկրի ներսում նման ռեժիմ լինի Հայաստանում, անկասկած, որովհետև այդպես արդեն, եթե իր ասած դրամաբանությամբ, այսպես ասած, հա, գործընթացները առաջ գնան, ուրեմն դա անխուսափելի է, հնարավոր չի ժողովրդավարական Հայաստան եւ այդպիսի իրավիճակ, ինչը որ ակնկալում է, որ պետք է լինի, ուրեմն Կրեմլը։ Բայց հիմա վերադառնանք ձեր հարցին, Եվրամիության դիտորդների խնդիրը։ Բնականաբար Հայաստանը այստեղ որևէ կերպ չէր կարող այլ լուծման գնալ։ Սա այն մինիմումն է, իմ կարծիքով, որը այսօր հնարավոր էր անել, որը հանդիպում է Ռուսաստանի ագրեսիան։ Բնականաբար, բայց նաև մյուս կողմից մենք տեսնում ենք, որ դե դերևս այս բանը, այսինքն ընդունել են իգիտություն այն ամենայնիվ, հա, ճիշտ է, այդտեղ հայտարարության մեջ կար որոշակի սպառնալիք նաև, որոշակի ապագայի համար կոնֆլիկտի պոտենցիալ, բայց այնպես էլ չի, որ ասում են, չէ, վերջ, մենք ինչ-որ կտրուկ ուրեմն գործողություններ հիմա պետք է անենք եւ այլն։ Ինչու, որովհետեւ իրենք են թուլացել եւ փետրվարի 23-ի Ռուսաստանը կիսատությունը կթողնա։ Նախ իրենք ուզեն թե չուզեն հաշվի են առնում այն հանգամանքի հետ, որ Հայաստանում կա, այսպես ասենք, Հայաստանը պետություն է,
Հայաստանը գնում է ժողովրդ հավարացման ճանապարհով այն ամենայնիվ, ինչքան էլ խնդիրներ կան, իրենք տեսնում են, չէ, ինչ իրավիճակ է, կարոշչական թեզերը դնում ենք մի կողմ, բայց իրենք գիտեն նաև ժողովրդ հավարության ուժը, իրենք գիտեն լեգիտիմություն ինչ է նշանակում, հա, եւ այլն եւ այլն, իսկ հանրային տրամադրությունները դա հաշվի առնվում է ընդհանրապես ռուսական քաղաքականության, բնականաբար նրանք նաև տեսնում են, որ գիտեք, հիմա սրա մասին մեկ այլ առիթով ուրեմն խոսել եմ, որ Հայաստանում խորանում են, այո, հակապուտինյան տրամադրությունները, ինչը ոչ մի առնչություն չունի հակառուսականության հետ, այստեղ չկա հակառուսականություն, դա կեղծ բացարձակ մեղադրանք է, այո, բայց այո, Ռուսաստանի քայլերը հանգեցնում են նրան, այսօրվա Կրեմլի պուտինյան ռեժիմի քայլերը հանգեցնում են նրան, որ մենք տեսնում ենք տարբեր չափումներ իրականացնելով, որ Հայաստանում այդ տրամադրությունը խորանում է, եւ դա հաշվի չի կարող չառնել Ռուսաստանը, եւ պակաս ագրեսիվ լինել Հայաստանի նկատմամբ այդ տրամադրությունները հաշվի առնելով, թե դրա վրա դիքացում են անում, չեն կարող հաշվի չառնել, այսպես ասեմ, անհնարին է դա հաշվի առնել, հաշվի չառնել, որովհետև եթե դու ցանկանում ես, չգիտեմ, ինչ որ ազդել թեկուս ներքին քաղաքականության վրա, դու պետք է հասկանաս, թե որքանով է դա իրական, ոնց ես կարողանալու դա գետնի վրա իրականացնել, ինչ հիմք ունես, հա, հենակետը, դա միֆ է, գիտեք, տարածված միֆերից մեկն է, որ այ եթե ուժեղ ինչ որ մի պետություն ցանկանում է ինչ որ մի բան անել, ուրեմն վերջ, ինքը դա կարող է անել եւ կանի եւ հաջողությամբ ամեն ինչ կավարտվի, ոչ, այդպես չէ, մանավանդ եթե այդ ուժեղ պետությունը խնդիրներ ունի ներքին, մանավանդ որ ճգնաժամ կա ներսում եւ այլն, էլի, այսինքն այդ մի խոսքով, այսինքն այստեղ եթե նույնիսկ ավելի այսպես բացենք փակագծերը, հա, նույնիսկ եթե կա ցանկություն կամ տրամադրվածություն կամ առնվազն քննարկվում է իրենց մոտ գաղափար, որ կարելի է այստեղ նպաստել հեղաշրջման ինչ-որ գործընթացների եւ պրոռուսականության այդպես կուրս հաստատել Հայաստանում, իրենք տեսնում են, որ դա շատ քիչ հավանական է այսօր, կարծում եմ, եւ որ իրենք չունեն լավ տեխնացու, աջակիցներ չունեն քաղաքական ուժերի շրջանում, մարդիկ, որոնք պատրաստ են ծառայել, կոլաբորացիոնիստ դառնալ, դե գիտենք, պաշտոն կան, հա, այսինքն շրջանակներ, գիտենք, որ իրենք են ժամանակ առ ժամանակ իրենց պրոպորցիոն ցույց տան, բայց նաեւ իրենք գիտեն, որ այդ շրջանակների հակա ռեյտինգը հակավարկանի չափազանց բարձր է, այս է խնդիրը, որ ուզեն չուզեն իրենք պետք է այս խնդրի հետ ուրեմն առնչվեն, ինչ վերաբերում է նրան, որ Լավրովի ուրեմն ասած այդ հայ հարցազրույցի ժամանակ, հա, այդ բնդումները եւ նաեւ բնականաբար Եվրամիության առաքելության վերաբերյալ հայտարարություն արտաքին գործերի նախարարության, այնտեղ մենք իհարկե ակնհայտ տեսնում ենք, որ զուտ հենց տրամաբանական, առնվազն տրամաբանական սխալներ կան, այսինքն պատճառը հետևանքային կա, ամբողջությամբ խախտված է, եւ այն, որ չգիտեմ, ասենք ասվում է, որ այ եթե քանի որ օկուպացված էր պահում Հայաստանը այդ տարածքները եւ այլն, դե ինչ ակնկալում մեզնից մեր հապկից, բան ուղղակի ոչ մի կապ չկա այստեղ, որովհետեւ խոսքը այստեղ Հայաստանի հանրապետության մասին է, ոչ թե Արցախի մասին է, որովհետեւ երբ որ Արցախի մասին են խոսում, Ռուսաստանն ու ՀԱՊԿ-ն ասում են, դա մեր պարտավորությունների մեջ չի, մեր մանդատի մեջ չի, հիմա ինչպես են իրենք կապում իրար, հիմա ՀԱՊԿ-ի մանդատի մեջ է Հայաստանի հանրապետության տարած, հիմա եթե Հայաստանը ասում է, որ եղել է հարցակում, երկու բան էստեղ կարող է անի ՀԱՊԿ-ը ըստ տրամաբանության, ասի, որ չգիտեմ, հարգելի Հայաստանի հանրապետություն, մենք համաձայն չենք ձեր հետ, դուք մեզ թյուրիմացության մեջ եք գցում, ոչ մի հարցակում չի եղել, ոչ մի ագրեսիա չի եղել, եւ եթե դուք պնդում եք սա, մենք հնարավորություն չենք ուրեմն տեսնում ընդհանրապես այս մի դաշինքում գործակցել, հնարավոր չի դարձել, այսինքն դուք դուրս եք գալի մեր դեմ, դուք այլ մի խոսքով, այսինքն մեզ ներքաշում եք այնպիսի բանից, որ չկա, ուզում եք, որ մենք պատերազմենք, իրականում ոչ մի հարցակման դուք չեք ենթարկվել եւ այլն, բայց դա չի անում, ուրեմն այդ մեկն է, չէ, մի տարբերակներ, երկրորդ տարբերակներն է, որ ըստ կանոնադրության
սկզբից քաղաքական չէ, ընդգրկված է երկրորդը, եթե քաղաքական ճանապարհներով մեխանիզմների գործարկումը արդյունքի չի հանգեցնում, այսինքն օկուպացիան չի վերացվում, հարձակումը չի վերացվում, չի չեզոքացվում, ուրեմն ռազմական արդեն օգնություն պետք է ցուցաբերի։ Այն ինչի մասին խոսում է Լավրովը, կապչունի կանոնադրության հետ ընդհանրապես, հա, եւ տրամաբանության հետ էլ խնդիր ունի ուղղակիորեն, որտեղ եթե ուրեմն կամ դուք պետք է ուրեմն ասեք, նորից եմ ասում, որ չգիտեք ինչ չի եղել հարցակում, եւ նշանակում է եկեք քննարկենք այն հարցը, որ մենք միասին մի կառույցի մեջ ռազմակաղակական չեն կարող ուրեմն լինել ներերություն։ Հաստատ պետք է նման հարց դնի այս փաստերի համատեքստում։ Հիմա Հայաստանը ինչ է այդտեղ կարող անել, ըստ էության Հայաստանը ասում է, որ դե հիմա ինչ անենք մենք, որ փաստացի Կրեմլը կամ հապկի այլ անդամ պետությունները իրենք դուրս են գալիս փաստորեն Հայաստանից, այդպես է ստացվում։ Եվ այդ պատճառով է գալիս ԵՄ-ն նրանց գործը անելու, այն ինչ չասելով, որ գիտեք ինչ, դու քեզ վտարում եք, իրենք են իրենց վտարում, հա, իրենք իրենց օտարում են, իրենք սա իհարկե աննախադեպ իրավիճակ է։ Ես չգիտեմ, օրինակ միջազգային այլ նմանատիպ ինստիտուտներում երբևէ նման բան եղել է, թե ոչ, կասկածում եմ, որ կարող է այսպիսի բան եղած լինի։ Երևի թե բացառիկ սա բան է, բայց իհարկե սա պետք է հաստատելու համար այս թեզը պետք է մի հատ առանձին հետազոտություն իրականացնել։ Ամեն դեպքում հիմա այդտեղ իհարկե դուք միգուցե հարց տաք, բալավ Հայաստանը այս պարագայում ինչ պետք է անի, եւ այստեղ իհարկե երկու թեզ իրար հետ բախվում են։ Քննարկենք ուղղակի այս թեզերը։ Առաջի թեզն այն է, որ Հայաստանը տեսնելով այս իրավիճակը, բնականաբար պետք է ասի, որ դե եթե ուրեմն մենք այն մեր ակնկալիքները լեգիտիմ ամբողջությամբ լեգիտիմ ակնկալիքները չեն իրականացվում, ուրեմն մենք պետք է դուրս գանք այս կառույցներից, մենք պետք է ամբողջությամբ վերանայենք մեր հարաբերությունները եւ գնանք մանկանք այլտեղ մեզ համար ինչ որ նոր կոնֆիգուրացիաներ, նոր ինստիտուտներ, որոնք կնպաստեն առնվազն արդյունավետ կերպով մեր անվտանգության ամրապնդման, հա։ Այսինքն դա նշանակում է դուրս գալ հապկից, ça նաև նշանակում է, իդեպ ոմանք ասում են, որ միայն հապկից կարելի է դուրս գալ, բայց Ռուսաստանի հետ շատ լավ հարաբերություններ պահպանել, ես կասկածում եմ ճիշտ ասած այդպիսի սցենարի վրա, այսինքն դա քիչ հավանական բան է, որ եթե դու այսօր թեև նայեք պատմական առումով եղել են չէ դեպքեր, որ հապկից դուրս են եկել եւ հետ այնպես չի եղել, որ Ռուսաստանի թշնամին է դարել, այո, եւ Ադրբեջան, այո, այո, բայց սա լրիվ այլ աշխարհակաղակական իրավիճակում է եղել, լրիվ այլ մոտիվներով է եղել։ Հիմա այս իրավիճակում բնականաբար դա կարող է դիտարկվել Ռուսաստանի կողմից որպես ակնհայտ հակառուսական քայլ, դա կարող է դիտարկվել, որ ահա վերջ, ուրեմն Հայաստանը այսօր գնում է մեր թշնամիների ճամբարն է միանում եւ դառնում է մեզ թշնամական երկիր, այսպես է դիտարկվել միանշան։ Բայց լուծումը ո՞ն է, որովհետեւ այդ արձանագրումը անելուց հետո թվում է, թե մենք համաձայնվում ենք մեզ գան եւ կոտորեն, հա, իմանալով, որ ունենք անվտանգային վակում կամ ընդհանրապես ոչ մի բան, ճարտարապետություն, հա, արտաքին այսպես կոնցեպտները հաշվի առնելով, մենք ինքներս մեզ դատապարտում ենք չանել ոչ մի բան։ Ես նկատի չունեմ մեր բանակազիներ, դա այնպես որ դեֆոլտ մաքսիմալիստիկ բաներ են, չէ, այո, այո։ Այլ ընտրանքների իմաստով եմ ասում։ Դե կարծում եմ այստեղ գիտեք շատ մեծ պատասխանատվություն է այս հարցին միանշանակ պատասխանել։ Որովհետև յուրաքանչյուր քայլ ունի իր ռիսկերը։ Հիմա եթե դուք դուրս եք ուղակի գալիս, մենակ արդեն խոսեցինք այն մասին, որ իսկ հենց դուրս չգալ հապկից, բայց գործակցել։ Հիմա երկրորդ տարբերակն է, ես կարծում եմ։ Չէ, սա էլ է տարբերակ։ Ես վստահ չեմ։ Միգուցե սա է ճիշտ տարբերակ, կտրուկ այսօր դուրս գալ հապկից, սա բնականաբար վերանայել հարաբերությունները Ռուսաստանի հետ, որոնք բնականաբար դեֆակտո դաշնակցային չեն, արդեն սրա մասին խոսեցինք, որովհետև դաշնակցային հարաբերությունները այսպես չեն լինում, չէ՞։ Չեն կարող լինել այսպեսի նախագի։ Դա абսուրդ է։ Այսինքն քո ամենամտերիմ դաշնակիցը ասում է, որ ես հարցակման եմ ենթարկվել, դաշնակիցը ասում է,
Gîtes ha vor, etpes sa vor. U, bats ce el asum vor, ce sutes asum, bats asuma gîtes ce muzum eli, ha, du el en zamanak de urishi het. Nici ea, etpes asat irens barrerov. Mijo pe. Du hakarakorti dashnakisnes te mer, che etpes hasnava. Bats menk yete durs en galis, bnakanabar petka et riscă, adică unenal aveli aispes asenk vat ko nkatmam tramadervats bavakanin eli hzor petutyun teyev voch lav marzavichakum gtnvokh lav nakanabar bats ayn amenayni razmakan arumov yekrort petutyun e taratskov amen hamar mek petutyun e yev ha yev vore shat lav haraberutyunner uni ko harakarakorti het ճիշտ է Եվ որը 2011-ից 20 թվականների ընթացքում ըստ միջազգային խաղաղության ուսումնասիրության ինստիտուտի Ադրբեջանի զինապահեստի 67%-ը Ռուսաստանն է մատակարարել։ 67%-ը։ Հիմա կարող, չգիտեմ, կարող ենք այդ թվերը Ռուսաստանը եւ Բելարուսը դերևս բան, բայց ականհայտա որ օթից չեն վերցրել այդ, հա, թվերը։ Թուրքիան 3%-ը, դա էլ է շատ հետաքրքիր։ Եվ այս պարագայում մենք պետք է հասկանանք, լավ, մենք կարող ենք արևմուտ իդեմս արևմուտքի այն աստիճանի աջակցություն ստանալ, որ մենք չենթարկվենք որևէ հարձակման։ Որովհետև ես կարծում եմ, որ մեր խնդիրը չի, չէ, որ ուղղակի այնպես անել, որ, չգիտեմ, մտնել ռազմական ինչ-որ հակամարտության մեջ, բայց ուժեղ դիրքերից։ Ադրբեջանի է։ Հայաստանը պետք է որ այդպիսի ծրագիրներ կապային գոնե։ Կարծում եմ որ այո։ Միջազգային քրեական դատանին անդամակցել։ Այսինքն մենք չենք ուզում պատերազմ։ Եթե մենք պատերազմ սկսենք, կարող են մեր ղեկավարներին տանել։ Հանրային տրամադրությունները այնպիսին են, որ իսկապես կարող ենք ասել, որ տրամա, ուրեմն պատերազմ չեն ցանկանում մարդիկ։ Մեր նման իրավիճակում գտնվող պետության համար պատերազմը կարող է շատ, այսպես լրջագույն, հա, քանդիների արչև կանգնեցնել։ Մենք չունենք խորք տարածքային, չէ՞, օրինակ Ուկրաինան մեծ պետություն է եւ որքան էլ անցանկալի է Ուկրաինայի համար այս պատերազմը, ականայտ է, չէ՞, որ դա անցանկալի է, մարդիկ են զոհվում, մարդիկ են տարապում, մարդիկ են դժբախտանում, տնտեսական իրավիճակի վրա է դա ազդում եւ այլն եւ այլն։ Բայց հիմա կա այն, ինչ որ կա։ Այդ չէ կարծում, գնայք ձեր խոսքը հիշեք, չէ կարծում, որ անգամ 2025 թվականի ռուս խաղապաների մնալու ժամկետը երկար եւ Ադրբեջանը նրանց 6 ամիս առաջ հաջողություն ասի, անգամ այդ պարագայում Հայաստանը պատերազմի մեջ չի մտնելու։ Եվ ելի այսպես միջազգային կառույցներն են դիմելու, այսինքն այդ ծայրահեղ դեպքում անգամ ես մասնագետ չեմ, քաղաքագետ չեմ, բայց ընկալումս գոնե այսօրվա քաղաքականություն դրան չի ուշ։ Դե այո, կարծես թե այդ գաղափարն է, որ մենք պետք է ամենքերբ խուսափենք պատերազմից, եւ դա առողջ գաղափար է իմ կարծիքով։ Բայց բնականաբար կան կարմիր գծեր, բնականաբար կա անվտանգության ապահովման հարց։ Հիմա խոսքը հենց սրա մասին է։ Այսինքն մենք կարողանալու ենք ստանալ այնպիսի աջակցություն, որը կզսպի, բավարար կլինի, հա, մեր նաև, չգիտեմ, միգուցե բանակի եզորացման, այդ քաղաքականության արդյունավետ օգտագործմանը զուգահեռ, այլ գործոնների հետ զուգահեռ, զսպի Ադրբեջանին հարձակումից, զսպի Ռուսաստանին մեր նկատմամբ, ուրեմն ագրեսիվ, դեստրուկտիվ քաղաքականություն իրականացնելու։ Դե նա այդպիսի բանը, որ հանրայնորեն շատ բան հայտնի չի դառնա։ Այո, բայց եթե այո, ուրեմն արժի կտրուկ այս գործողությունները անել եւ ստանալ այդ երաշխիքները, հա, որը ուրեմն մեզ թույլ կտա խուսափել պատերազմից եւ գնալ զարգացման ճանապարհով։ Եմը դիտորդները այդ երաշխիքներից չեն։ Իմ կարծիքով Եմը դիտորդները կարող են որոշակի զսպող, զսպիչ գործոնի դեր ունենալ, այսպես ասենք, բայց որոշակի, այստեղ բանալի բան որոշակին է։ Դեռ չեն կարող չափել ինչքան այդ որոշակին, հա։ Ես, հա, չեմ կարող վստահ այսօր ասել, որ լրիվ բավարար է եւ վերջ, կամ բավարար է, հա։ Այո, եւ իհարկե այստեղ ուրեմն պետք է մենք մտածենք, լավ, բա արդյոք մենք բոլոր տեսակի ռիսկերը հաշվարկել ենք, արդյոք մենք վերլուծել ենք բոլոր տեսակի սցենարները, եւ լավ, հիմա երկրորդ տարբերակը,
Եթե մենք կասկածում ենք կտրուկ գործողություններ անելու այդ սցենարիի արդյունավետության վրա, մտածում ենք, որ դա այնուամենայնիվ վտանգավոր է, ուրեմն արդյոք հնարավոր է այսօր մնալ հապկի մեջ, դե յուրե Ռուսաստանի հետ հարաբերություններ չվերանայել, բայց համագործակցել արևմուտքի հետ, ուժեղացնել, այսպես ասենք, արևմտյան վեկտորը, ավելի շատ Եվրամիության հետ աշխատել, բացի Եվրամիության այդ առաքելությունը այլ ինստիտուտների հետ աշխատել եւ, չգիտեմ, այլ ինստիտուտներ ստեղծել, զսպող ինստիտուտներ ստեղծել, զարգացմանը նպաստող, այս հարցը բաց է։ Դա է, բայց լուծումը ձեր գնահատմամբ, բովանդակային զարգացում ամեն դեպքում, անկախ ամեն ինչից, ես կարծում եմ, որ թե առաջին տարբերակի դեպքում, թե երկրորդ տարբերակի դեպքում մենք պետք է խորացնենք հարաբերությունները արևմուտքի հետ, մենք պետք է գտնենք տարբերակներ արդյունավետ գործակցելու տարբեր միջազգային ինստիտուտների հետ, եւ բնականաբար մենք պետք է նոր ժառանգություններով զբաղվենք, մենք չենք կարող հին ֆորմատներով առաջ գնալ, այստեղ նոր բաներ են, նոր լուծումներ են պետք, ոչ ստանդարտ լուծումներ են պետք, այլ տարբերակ մենք չունենք իսկ թվում։ Պարոն Վարդանյան, այդ տեսեք, երբ որ փաստացի ես թիվ բերեցի, որը դեռ չի հերքվել, նա միջազգային խաղաղության ուսումնասիրության ինստիտուտի թիվներ, որ 11-ից մինչև 20 թվեր Ադրբեջանի զիրապահեստի 67%-ը ստացել է Ռուսաստանից և Բելարուսից, 3%-ը Թուրքիայից։ Իհարկե Բայրակթարի անունը շատ դուրս եկավ այդ պատերազմից հետո, բայց կարող է այդտեղ շատ միտում էլ կար միայն դրա վրա շեշտադրում անել, այս 67%-ը ռուսական զենքի թաքցնելու նպատակով, բայց ամեն դեպքում սրանք փաստ են և բարձրաձայնում ենք, հա։ Նաև պարոն Լավրովը խոսում է նրա մասին, որ Ռուսաստանն արդեն դժվարանում է Հայաստան-Ադրբեջան պրոցեսում հետագա քայլերի մասով, որովհետև Պրահայում Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչող, այսպես, թուղթ են ստորագրում հղումանելով Ալմաթայի հռչակագրի վրա, իսկ դրանով նրանք իրար տարածքային ամբողջականությունը ճանաչել էին ադմինիստրատիվ սահմաններով ԽՍՀՄ, իսկ դա նշանակում է, որ ԼՂ-ն Ադրբեջանի տարածք է, այսինքն ըստ Լավրովի մեկնաբանման Հայաստանը արդեն ԼՂ-ն Ադրբեջանի տարածք է համարում։ Այստեղ մանիպուլյացիա չկա, պարոն Վարդանյան։ Օրինակ Ռուսաստանը, այսինքն Ադրբեջանի տարածք չէր համարում Լեռնային Ղարաբաղը, այսինքն Ռուսաստանի ծրագիրը այն է, որ Ադրբեջանից կտրի Լեռնային Ղարաբաղը, անկախացնի կամ չգիտեմ, եւ Հայաստանը գնաց ստորագրեց Պրահայում այդ թուղթը եւ խանգարեց ռուսական այդ ծրագրին։ Մենք հիշում ենք նաեւ պարոն Պուտիններ, հա, այդ Սոչիի հանդիպումից առաջ ասում էր Վաշինգտոնյան տարբերակը դա Ղարաբաղը Ադրբեջանին հանձնելու մասին, եւ Հայաստանի իշխանությունները գնում են եւ ստորագրում, բայց մենք դրանից հետո տեսանք Սոչիում, հա, նրան տրվեց հնարավորություն ապացուցելու, որ ինքը կարող է իր տարբերակը ծրագիր անցկացնել, ժամկետը երկարաձգելու եւ խաղապարների եւ կարգավիճակի, բայց դա տեղի չունեցավ։ Դե ակնհայտ է, որ այդ տարածքային ամբողջականության միմյանց ճանաչելու այդ փաստը օգտագործվում է որպես պատերվակ, որպեսզի իրենք ցույց տան, որ մենք ոչինչ չենք կարող անել։ Եվ դուք եք մեղավոր։ Եվ դուք եք մեղավոր։ Այդ շատ կարևոր։ Դրա համար մենք չենք կարող անել։ Բայց այստեղ չկա էլի ոչ մի, այսինքն ինքը հակագիտական մի հատ թեզ է։ Տրամաբանություն այդտեղ չկա, որովհետև տարածքային ամբողջականությունը միմյանց պետությունները շատ վաղուց էին ճանաչել, իրենք վերահաստատել են ուղղակի այդ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը։ Տարածքային ամբողջականություն Ռուսաստանը նույն սկզբունքով, այսինքն ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Վրաստանի եւ Ուկրաինայի, որոնցից տարածքները ինքը վերցնում։ Այո։ Օսեցիա, Աբխազիա։ Այո։ Ո՞նց եք դուք անկախ ճանաչել այն տարածքները, որոնք դուք ճանաչել եք Վրաստանի մասը ըստ Ալմայաթայի հռչակագրի։ Այսինքն երկաստեղ երկակի նույնիսկ ստանդարտ չէ, էլ չեմ կարող ասել ինչ է, բայց փաստ այն է, որ փաստորեն Ռուսաստանը սա է ուզում ասել, որ ինձ վրա հույս մի դրեք, ինչ արել եք, դուք եք մեղավոր, ես ոչ մի խնդիր չեմ առաջացրել, ես ընդհանրապես ուզում եմ հարցը լուծեմ, միշտ նորթեմ, որպեսի դուք խաղաղ ապրեք, դուք չգիտես ինչի չեք ցանկանում,
ինչ որ ամբիցիաներ ունեք, հիմա էլ արևմուտքի հետ ինչ որ հարցեր եք ուզում, հա, եմը դիտորդներն է կգան կսրեն, հա, կարող է ին դեմ եք էս ամեն ինչը անում, հա, կարող է այդ ինչ որ սենց հարցեր կան, էս էս ա ուզում ասի Ռուսաստանը, դրա համար չգիտեմ էլի էս թեզը իհարկե կարելի է էլի քննարկել, հա, բայց ակնհայտ է ուղղակի այդ թեզի անհիմն լինելը մեղմ ասած ուղղակի, եւ նաեւ գիտեք տարածքային ամբողջականության ճանաչման հարցը, օրինակ տարբեր միջազգային իրավունքի մասնակիցներ սրա մասին խոսել են, սա ընդհանրապես նշանակում է, որ պետությունը ասում է, որ ես ուժով քո նկատմամբ հարց, այսինքն ես հրաժարվում եմ ուժի սպառնալիքով խոսել, ես չունեմ քո պետության տարածքի նկատմամբ ուժով հարցեր լուծելու հավակնություն, այսինքն քո պետության տարածք մտնեմ ուժով եւ պոկեմ ուժով քո պետությունից ինչ որ մի տարածք, այ ես հրաժարվում եմ այդպեսի որևէ մտածելու, ադրբեջանի ադրբեջանի հայաստանի իրավունքի հարց է բարձրացրել ժամանակ, այո, այսինքն սա բացարձակապես չի փակում ինքնորոշման խնդիրը, դու ինչ Հայաստան, բայց Հայաստանը երբևէ Ադրբեջանին ասել է ես քո տարածքի նկատմամբ հավակնություն ունեմ, այդպիսի բան է Հայաստանը երբևէ ասել, չի, չէ, Ղարաբաղի հարցը ընդհանրապես ոչ, Հայաստանը ընդամենը ասում է, որ ես չեմ կարող չաջակցել Ղարաբաղի բնակչության ինքնորոշման ձգտումները եւ պաշտպանել նրան, որտեւ հարցակման են ենթարկվում այդ մարդիկ, այդ մարդիկ չեն կարողանում նորմալ ապրել, այդ մարդիկ չեն ուզում ենթարկվել Ադրբեջանին, Բաքվին, որովհետև Բաքուն էթնիկ զտում է անում, Բաքուն, չգիտեմ, ասվում էր, որ տարատեսակ հանցագործություններ է իրականացնում, ցեղասպան քաղաքականություն է իրականացնում, իսկապես, հա, ատելության խոսք է տարածում եւ այլն, եւ այլն։ Հիմա այդ մարդկանց ինչ որ մեկը պետքա տեր լինի, ինչ որ մի հատ սուբյեկտ, ճանաչված սուբյեկտ իրավունքների համար պայքարի միջազգային կառույցներում, այո, մենք ունենք զենք, մենք ունենք անձնագիր, չէ, այդ մարդկանց անձնագիր էր տրվում, որ այդ մարդիկ կարողանային տարածքից դուրս գալ եւ գնալ տարբեր երկրներ, ինչ որ երաշխիք ունենային իրավական, վերջի վերջո, չէ, սա է ընդամենը, այսինքն հիմա էլ Հայաստանը ասում է, որ մենք այդ մարդկանց իրավունքները պետք է պաշտպանենք, այդ մարդիկ հիմա եթե վերջի վերջո շատերը հիմա քննադատում են, չէ, իշխանություններին, ասում են, ինչի՞ չեք ասում ինքնորոշման իրավունք, ասում եք իրավունքներ, իսկ բացառում է դա, այսինքն իրավունքները ինքնորոշման իրավունքը իրավունք չի, այսինքն իրանք չեն կարող ինքնորոշման հարց բարձրացնել, իհարկե կարող են, բայց այստեղ հարցը հենց այն է, որ մենք տարիներ շարունակ անտեսել ենք այն հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղը չունի կարգավիճակ եւ որ տարբեր պետություններ համարում են, որ այ Ղարաբաղը իր հարակից տարածքները Ադրբեջանի մաս է, իդեպ մինչեւ հիմա մարդիկ կան, որ ասում են այդպիսի բան չկա, որ երբեք միջազգային հանրությունը չի ճանաչում, չի ճանաչել ուրեմն Ղարաբաղը Ադրբեջանի մաս, այց այստեղ հարցն այն է, որ բա ինչ է ճանաչել, այսինքն ինչ է ասել, ինչ որ դեֆակտո անկախ կարգավիճակի իրավական կարգավիճակ տվել է այդ կարգավիճակին, դա դեֆակտո իրավիճակ է, որ ինքը ինքնակառավարվող է, չէ՞, ասում են դեֆակտո պետություն, բայց դեֆակտո պետություն կարգավիճակ որպես այդպիսի իրավական, որ այս պետությունը դեֆակտո պետությունն է, դեֆակտո ինքնակառավարվող, եւ մենք տալիս ենք իրան ինչ-որ հատուկ կարգավիճակ, քարտեզների վրա հատուկ շտրիխով ենք անում, հա, առանձնացնում ենք դա Ադրբեջանից, այդպիսի բան չի եղել երբեք, դրա համար այստեղ նորից գալիս ենք հետեւյալ հարցին, որ այս բոլոր խոսակցությունները տարածքային ամբողջականության մասին իրենք մանիպուլատիվ են, որ եթե տարածքային ամբողջականություն դուք ճանաչում եք, ուրեմն վերջ, մոռացեք Արցախի ինքնորոշում, Արցախի ինքնակառավարում եւ այլն եւ այլն, եւ ամփոփելով արդեն բավական իրար հետ կապ չունեցող բաներ, եւ այդ միտումը ռուսական իշխանություններից Հայաստանին մեղադրել, որ դուք Ղարաբաղը տալիս եք ինչ որ Ադրբեջան, հա, դա կարող է աբսուրդ թվալ, բայց
մենք փաստերի ձեռնելով ենք այդ պնդումը անում, դա ինչքանով, այսպես, ինչ նպատակ ունի, ներքաղաքական խնդիրներ առաջացնելով, որովհետև իրենք գոնե անկախություն չեն ճանաչել եւ տենց որևէ բան էլ չկա, նախանշան, որ ճանաչելու են Պուտինը, ասում Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է ըստ միջազգային նորմերի եւ անգամ Հայաստանը չի ճանաչել։ Այո, իմիջիայը մեսիջները միշտ տալիս, որ դուք հանձնում եք արմուտքի հետ։ Միջիայը որպես հայտարարություն հենց Պուտինն է ուղակի այսպես հրապարակային հայտարարել, որ Ադրբեջանի մաս է սա։ Թեև տարբեր պետություններ իրենք միշտ էլ ճանաչել են, բայց չեն հայտարարում։ Բայց չեն հայտարարում, որովհետև դա քաղաքական խնդիր կա, չէ՞։ Եվ չեն ասել օկուպանտ Հայաստան։ Այո, որովհետև դու ասելով, որ կամ լրելիային ասելով, լրելիային ասելով։ Այո, ասելով, իրականում ասելով, որ լրելիային, որ սա ուրեմն Ադրբեջանի մաս է, միջազգային հանրությունը, արևմուտքը ասել է, որ այդտեղ կա կոնֆլիկտ, ասել է, որ այդտեղ կա ինքնորոշման խնդիր, եւ հարցը պետք է այս սկզբունքներով լուծվի վերջի վերջո։ Այսինքն ասել է, որ կարող է, մենք աշխատում ենք այն ուղղության վրա, որ եթե լինի բանակցային գործընթաց, հնարավոր տարբերակներից մեկը այն է լինելու արդյունքում, որ Արցախը կարող է ինքնորոշվել եւ դառնալ անկախ պետություն, օրինակ։ Չբացառված տարբերակ է դա։ Հիմա այսինքն դա չի բացառ, այսպես ասենք, չի հակասում նրան, որ իրենք ասում են սա իրավական տեսակետից Արցախը, ուրեմն, Ադրբեջանի մաս է, հա, կամ չեն հայտարարում, բայց ենթադրում են, որ այդպես է։ Հիմա Պուտինը հայտարարում է դրա մասին, դա քաղաքական մեսիջ է արդեն, բայց Հայաստանը մեղադրում է, որ դուք անձ, այո, եւ սա է, որ նորից, այսինքն Ադրբեջանը ուզում է ասել, որ իմ վրա հույս չդնեք Ռուսաստանը, ներողություն, Ռուսաստանը, այո, իմ վրա հույս չդնեք, եւ երկրորդը, բնականաբար նա նպաստում է նրան, որպեսզի Հայաստանում լինի խոսակցություն այս թեմայի վերաբերյալ, որ իշխանություններին սկսեն քարկոծել, ասել, որ այ, տես ինչ ես անում, դու ես պաստորեն վաճառում եւ այլն, եւ դրանով թուլացնի ժողովրդավարական, այսպես ասենք, հա, ուժերի, շրջանակների դիրքերը եւ հակառակը ծայրը եւ ազգայնական ավտորիտար, այսպես, այդ քաղաքական շրջանակների դիրքերի ամրապնդմանը նպաստի սրանով, որովհետեւ այդպես ավելի լավ կարելի է իրավիճակը կառավարել, որովհետեւ դա կարող է ստեղծել հնարավորություն վաղը մյուս օրը, հա, եթե ամբողջությամբ, օրինակ, չգիտեմ, այնպես ստացվի, որ պրոժողովրդավարական ուժերը կորցնեն իրենց լեգիտիմությունը, անհասկանալի լինեն հանրության մեծամասնության համար, խոսքը միայն իշխանությունների մասին չէ այստեղ, էլի, հա, ինքն այդ միամիտ բանը դնենք մի կողմ, որ դե այստեղ ուղղակի իշխանության հարց է, այ եթե իշխանությունը ուրիշ մարդ լիներ, չէ, այստեղ կարևորն այն է, թե այդ մարդը գնում է որ ճանապարով, կամ այդ շրջանակը գնում է որ ճանապարով, Ռուսաստանի հետ ինտեգրացիայի, ավտորիտար աշխարհի հետ ինտեգրացիայի, թե ոչ, այլ ճանապարով է գնում, թեկուզ եւ վատ է գնում այդ ճանապարով, հա, թեկուզ եւ բազմաթիվ խնդիրներ առատ եւ այլ եւ այլն, սա է հիմնական տաբանը։ Հասանք փորացավին իրականը, շնորհակալություն Վարդանյան։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էինք քաղաքագետ Էդգար Վարդանյանին։